Кому армяне нужны, кроме нас? Никому они не нужны. Բելարուսի նախագահը դարձյալ նվաստացուցիչ հայտարարություն է արել մեջբերում. Ումեն հայերը պետք, ումեն պետք, մեզնից բացի ոչ մեկին, թող զարգացնեն իրենց տնտեսությունը և կենտրոնանան իրենց ունեցածի վրա։ Ում է Լուկաշենկոյի այս հայտարարությունը պետք, ում ականջի համար է և ում է հաջողանում։ Հայ մասնագետները Երևանից պատասխանում են, թե ում են հայերը պետք։ Հայերը պետք են մեզ, հայերին, Հայաստանին, հայերը պետք են նաև իրական դաշնակիցներին, որոնք կարող են լինել այսօրվա դրությամբ Իրանը, ինչպես նաև Հնդկաստանը, գուցե նաև այլ պետություններ։ Անվտանգության երաշխիքներ տալու առումով քաղաքագետը հույսեր չունի ոչ արևմտյան, ոչ էլ ռուսական կողմերից։ Նախագահ Պուտինի այս ներբակու ավելի շատ մերձավոր արևելյան զարգացումների հետ է կապում։ Ռուսաստանի նախագահի այցին ի դեպ նախորդել էր նաև անվտանգության խորհրդի քարտուղար Շոյգուի այցը Թեհրան, այնտեղից էլ Բաքու։ Հետո Ադրբեջան գնաց նաև փոխվարչապետ Օվերչուկով, տարածաշրջանային հաղորդակցությունների ապաշրջապակման խնդրով է զբաղվում։ Իսկ մինչև այցս Telegram ալիքների Պուտինը անվտանգության խորհրդին իստ է հրավիրել, ասել, որ լսելու են Շոյգուի զեկույցը Թեհրան, Բաքու այցերի մասին։ Պուտինը Բաքվից դեռ Մոսկվա չէր հասել, արտգործնախարար Լավրովը կոշտ հայտարարություն արեց Երևանին, մեղադրելով Սյունիքով անցնող հաղորդակցությունների հարցով պայմանավորվածությունները իր խոսքով սաբոտաժի ենթարկելու համար։ Մենք կողմ ենք խաղաղության պայմանագրի շուտափույթ ստորագրմանը և կոմունիկացիաների ապաշրջափակմանը։ Ցավոք, ինչ վերաբերում է Հայաստանի Սյունիքի մարզով անցնող կոմունիկացիաներին, հենց հայկական ղեկավարությունն է սաբոտաժի ենթարկում համաձայնությունը, որի տակ կա վարչապետ Նիկոլ Փաշինյանի ստորագրությունը։ Դժվար է հասկանալ նման դիրքորոշման իմաստը։ Երկկողմ հանդիպումների և փաստաթղթերի շրջանակում դրված հիմքը Սերգեյ Լավրովի ամբողջովին պահպանում է իր ակտուալությունը։ Երկկողմ այդ փաստաթղթերի մյուս բոլոր կետերը պահպանել չպահպանելուն, սակայն նա չանդրադարձավ, նկատում են հայ քաղաքագետները։ 2020-ի նոյեմբերին փաստաթղթի 9-րդ ապաշրջապակմանը վերաբերող կետից առաջ կա նաև 8-րդ օրինակ, որը գերիների վերադարձի մասին է։ Հայաստանում ոչ մի ադրբեջանցի գերի չկա, նույնիսկ սպանության համար դատապարտված հանցագործներին է Երևանը վերադարձրել։ Բաքվի բանտերում 23 հայ գերի ունենք։ Իրականացվում է ռազմագերիների, պատանդների և այլ պահվող անձանց, ինչպես նաև զոհվածների մարմինների փոխանակում։ Ապաշրջապակման հարցը շաբաթներ առաջ խաղաղության պայմանագրի նախագծից հանեցին։ Այդուհանդերձ այն Բաքվում Ռուսաստանի և Ադրբեջանի նախագահների բանակցությունների սեղանին էր։ Մինչև այդ էլ պետական լրատվական 10 գործակալությունը հայտնեց, որ քննարկման օրակարգում է նաև տարածաշրջանում կապերի ապաշրջապակումը, հիմնված 2020-22 թվականների համաձայնագրերի վրա։ Այստեղ նոնսենս դուք չեք տեսնում։ Աբսուրդ է։ Այդ պայմանագրերը որևէ մեկը չի կատարվել, կետ չի մնացել, որ չխախտվի այնտեղ։ Չէ, Զանգեզուրի հարցը այդպես չի լուծվում, գնա Բաքու, Զանգեզուրի հարց լուծի։ Եթե Զանգեզուրի հարցը լուծելու են նույն ճանապարհով, ինչպես որ ճանապարհով լուծեցին Փախի հարցը, եթե դիմեն այդպիսի քայլի, այդ ժամանակ կտեսնենք, թե ինչ պատասխան կստանան, մասնավորապես Իրանից։ Իրանը բազմիցս ընդգծել է, որ դեմ է այս ամեն ինչին։ Ինչու՞ սակայն Լավրովը սաբոտաժ ձևակերպումով հայտարարություն արեց հենց այն ժամանակ, երբ Պուտինը դեռ Բաքվում էր։ Մասնագետները ենթադրում են, թե Բաքուն է թերևս ներկայացրել, որ չունի լծակներ Հայաստանին պարտադրելու, որպեսզի այդ ճանապարհը գործարկվի, ուստի Ռուսաստանն իր խոսքն ասում է արտգործնախարարի միջոցով։ Իսկ Երևանը մեկ անգամ չէ, որ ասել է, կողմ է ապաշրջապակմանը Հայաստանի ինքնիշխանությամբ։ Քաղաքագետը գիտի, որ քննարկումներում մեկ այլ տարբերակ էլ կա՝ Զանգեզուրի միջանցք կոչվածի վերահսկողությունը երրորդ կողմի միջազգային որևէ կառույցի կամ մասնավոր ընկերության մասնակցությամբ։ Այս տարբերակը պաշտոնական օրակարգեր չի հասել, խաղաղությունն էլ չի գալիս ու չի գալիս, թղթով չի հաստատվում, օդում թողնելով հարցը. Ինչ է լինելու՝ պատերազմ թե խաղաղություն։ Սիրանուշ Մուրադյան, ժամը լրատվական։